Մյուսը, տեսնենք Փյունիկի այս գրոհը Արմեն Մանուչարյանը չի հաստում։ Հաստում է գնդակին Էրիկ Վարդանյան եւ գոլ։ Բացում է հաշիվը Էրիկ Վարդանյանը, մի պա տպավորություն կար թե դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից, բայց Փյունիկցիները պայքարեցին մինչև վերջ ու Էրիկ Վարդանյանը խփում է իր երկար սպասված գոլը։ Պետրոս Ավետիսյանի բացակայության պայմաններում այս ֆուտբոլիստից ավելի մեծ